Դեռևս նախորդին հայտնի դարձավ, որ Պրոշյան գյուղի զոհված ազատամարտիկներին նվիրված հուշարձանի զանգակատան արևելյան պատը վանդալիզմի էր ենթարկվել։ Պրոշյան համայնքի սպանված ղեկավար Հրաշք Մուրադյանի 40-օրյա ընկերները զանգակատան պատին նկատել էին, վերջացավ պարահանդեսը գրությունը։ Ոստիկանությունը փորձում է պարզել, թե ովքեր են պղծել հուշարձանը։ Պրոշյան համայնքի ղեկավարի տեղակալ Վովա Սահակյանն ասում է, գրությունն արվել է մոմով կամ պարաֆինով, իսկ մաքրելու փորձերն անցել են ապարդյուն։ Քարն արդեն ներծծել է յուղանյութը, չնայած առաջին հայացքից գրությունն այնքան էլ պարզ չի երևում, սակայն ջրով թրջելուց հետո ամեն ինչ երևում է։ Շատ զայրացած ենք, որովհետև շատ լրատվամիջոցներ, շատ անհատներ հարցում են, ում էր ուղղված։ Մուրադյան առաջին էր արդյոք։ Ես կրկնում եմ, դա զորաց պանթյոնի սրբատեղի պատին է գրվել։ Կապ չունի, պանթյոնում մեր հերոսներն են, մեր նահատակներն են ընչում։ Եվ այդ պատի վրա այդպիսի բան գրել, առնվազը, չգիտեմ, բառը որակում է ոնց տան։ Պրոշյանցիները դեռ այս դեպքից չէին հասցրել ուշքի գալ, երբ համայնքը կրկին ցնցվեց։ Այս անգամ գյուղի կենտրոնում կրպակներից մեկի վրա սեռական բնույթի հայհոյանք է գրված եղել սպանված գյուղապետ ազատամարտիկ Հրաշք Մուրադյանի հասցեին։ Հատուկ քնչական ծառայության այդ ընկերներն ասում են, որ դա առայժմ չգիտեմ ինչ ոնց, բայց մեր համար հստակ է, ես եմ ազատ կարդացել, որ սեռական բնույթի հայհոյանքը պարզ հասցեավորված է։ Թե դա մեկ օր առաջ, երկու օր առաջ, թե այսօր է գրվել, չեմ կարող ասել։ Պրոշյանցիներ նահազանգել են ոստիկանություն, դեպքի վայրում ոստիկանության հատուկ քնչական ծառայության աշխատակիցներն իրականացրել են քնչական գործողություններ, հարցաքննվել է գյուղացիներից մեկը, իսկ կրպակի պատուհանի փեղկը, որի վրա գրված է եղել հայհոյանքը, կնիքվել է քննիչների կողմից և ի պահ տրվել։ Ոստիկանության աշխատակցի հավաստամբ նախաքննության ընթացքում կիրականացվեն բոլոր անհրաժեշտ միջոցառումները դեպքը բացահայտելու ուղղությամբ։ Վովա Սահակյանի հավաստմամբ իրենք ևս որևէ մեկին չեն կասկածում, փաստում է, հանցագործն իր գործը մեծ զգուշությամբ է կատարում, սակայն պրոշյանցիները հույսուն են, որ կատարվածն արագ կբացահայտվի։ Չգիտեմ, այսպես վիճակ է, շատ լարված վիճակ է, ներքուս շատ լարված պայթյունավտանգ վիճակ է, մենք չգիտենք վաղ առավոտյան ինչ-որ բան ինչպես կարվի, և այսպես փորձում ենք ստանալ պատասխանը, հավատանք, որ համապատասխան ծառայությունները, ոստիկանությունը կձեռնարկի համապատասխան միջոցառումներ, որովհետև այսպիսի սրբապիղծ գործողություններ, այս գործընթացը, որին ոչ մեկը չէր սպասի, բայց այսօր հաստի առաջ ենք, ունենք այն, ինչ որ այսօր ունենք։ Պրոշյանում տեղի ունեցած դեպքի կապակցությամբ հայտարարությամբ է հանդես եկել Հոյիդա Գերագույն մարմինը, դատապարտելով վանդալիզմի նման օրինակ գործողությունները։ Հայտարարության մեջ մասնավորապես ասված է. «Կատարվածը մեր երկրում առկա անպատժելիության ամենաթողության մթնոլորտի հերթական դրսևորումը չէ միայն, այն Հրաչ Մուրադյանի սպանության բացահայտման ուղված մարտահրավեր է, նետված նախաքննական մարմիններին, պրոշյանցիներին, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու. Մեզ համար ակնհայտ է նման օրինակ ցինիզմ հնարավոր է, քանի դեռ հանցագործությունը բացահայտված չէ, քանի դեռ մեղավորները չեն պատժվել օրենքի ամբողջ խստությամբ. Ամեն ժամ պատերազմի սպառնալիքի տակ գտնվող երկրում ազատամարտի զոհերի հիշատակի փղծումը բարոյական անկման վերջին սահմանն է, որ խարխլում է պետականության հիմքերը։ Մենք իրավապահ մարմիններից պահանջում ենք արագ բացահայտել վանդալիզմի և Հրաչ Մուրադյանի սպանության հեղինակներին, իսկ հանրապետության ղեկավարությունից գործունքայլեր ձեռնարկել իրավիճակի անվերահսկելիություն թույլ չտալու համար։ Արփինե Գրիգորյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր, Կոտայք։